Հունություն է պարքոր և որվոյ ոգվույն սրպո, այժմ ետ միշտվա վիդյանը սավիրենից ամեն խաղահություն ամենեցուն։ Դեր ասված մեր, որով կարգությունը տան կնինը և պարկը տան ասանելի, որով որմությունը և գտություն տանպավ, դու ստարատ մատասիրությանըտ կում, նայացի ժովորդս կո և իրաջարը սայսուր, և առանդ մեծ և ընտակիցս մեր առարաբես որմություն կո և զգտություն, զիքեզ վայլ է պարկ իշխանություն և բադիվ, այժմ իր միշտ և ավիդյանը սավիդենից ամեն։ Lord our God, save your people, bless your inheritance, preserve the fullness of your church, sanctify those who have come to greet and love the beauty of your house. Glorify us by your divine power and forsake us not, put our trust in you, for yours is the might, the power, the glory. You who have taught us all to pray in common with one accord, and have promised to grant the request of two or three agreeing together in your name. Fulfill the petitions of your servants as may be expedient for them, granting us in this world knowledge of your truth, the world to come, life everlasting. You are God, beneficial of mankind, and we give you glory, dominion, and honor now and forever. Amen.
Zivo hormatia matasera svatskolov yev kez vayale pak ishkanutun ye badiv aj mir mish ev avidyanes avidenits amen Alleluia Alleluia entertsum korts arakelots kirken Ժամանակ մի հետ, երբ Հիսուսի հետևորդները շատացան, հունախոս հրյաները սկսան դրդնչալ եբրայախոս հրյաներուն դեմ, որովհետև ամենօրյա նպաստի պաշխումին մեջ իրենց այրիները գանդեսվեին, այնադեն 12 առաքյալները գանչեցին բոլոր հավատացյալները ևսին. Մենք չենք ուզեր Աստծո խոսքին կարոզությունը ցգել, Եվ ուդելիկ մագարերելով սպաղվիլ, հետևապար եղբայրներ, ձեր գոմե, վգայված 7 հոգիներ ընդրեցեք, որոնք Սուրբ Հոգիով և իմաստության լեցունը լան։ Զանոնք այս անհրաժեշտ գործին համար գարկենք, իսկ մենք աղոտքի և Աստծո խոսքին մագարարման նվերվինք։ Հավատացյալները ուղիղ կդան առաջարգը եւ հետեւյալները ընդրեցին։ Ստեփանոսը, որ հավատքով եւ Սուրբ Հոգիով լեցուն մարդ մներ, Ֆիլիպոսը, Բրոքորոնը, Նիկանորը, Դիմոնը, Բարմենասը եւ Նիկողայոսը, որ հրեյության դարձած անդիոկացի մներ, ապա զանոնք բերին առաքյալներուն առջև որոնք աղոթեցին եւ իրենց ցերկը դրին անոնց վրա։ Ահա այսպես Աստծո խոսքը դարածվեր եւ Երուսաղեմի մեջ հավատացյալներու թիվը մեծապես կշատնար։ Նույնիսկ հանաներեն շատերը հավատ կգնդունեին։ Հաղաղություն ամենեցում։ Սրբո աբեդարանի Հիսուսի Քրիստոսի որ ըստ հովանու Աստծո հետև եւ բանն ասված էր, անսկիզբն Աստծո հետև, ամեն ինչ անհով գոյացավ, ոչ ինչ գոյություն արավ առանց անոր, գյանքը անով էր եւ գյանքը լույս էր մարդոց, լույսը խավարի մեջ կլուսավոր էր, եւ խավարը զայն չջանցավ,
աստու ձոգո մեղրգված մարդ մգար, որուն անուններ Հովանես։ Սա եգա վգայության համար, որպեսի վգայե լույսին մասին, որպեսի ամենքը հավատան անոր միջոցավ։ Ան լույսը չեր, այլ եգա զելույսի մասի վգայելու, ճշմարիտ լույսը անել, որ գրուսավոր էր աշխարը, քալիք մարդիկը բոլոր, աշխարի մեջ այրան և աշխարանով գոյացավ, սակայն աշխարը զինք չջանցավ, իրեններուն եկավ և իրենները զինք ընդունեցան, իսկ անոնք, որոնք ընդունեցան զինք, անոնց իշխանություն դվավ աստուծով որդիները լալու, անոնք, որոնք ավադան իրանունին, որոնք ոչ արյունեն, ոչ մամնի և գամ, ոչ մարդու գամքեր, այլ աստուծ մեծնա, և հանը մարվին եղա, և մեզ բնագեցա, և մենք տեսան կանոր պարկը, պարկը, որ նպատկանի հոզնե իչնո, միածին, շնորգով եմ կշմարությա պնդի։ Հովանես բորգը բկայե անոր մասի, աղագելով սապ, այս էր որու մասի կսեի, թե ինձ մե ետ մինի կար, ինձ մե կերատաս եղա, կանի ինձ մե առաջ կարիկը։ Որով էր մենք անոր կատանություն են շնորհի, փոխարեն շնորհներ ստացամ, որով էր օրեն կդրվեցամ Մոսեսի միջոցամ, իսկ շնորհքն ու ճշմարություն եկամ, Իսուս Քրիստոսի Ավետ առանց, որ էչ մի որդանար, կարոզյան ծարակյան։
Իսկ մեկ բարբերեցուկ վորած կանզավիդյանս երգիր բականելով սրբո երկրությանն միացվածությանն հոր եւ որ ովովին սրբո այժմ իր միշտ վավիդյանս հավիդենից ամեն եւ եւս հավոցյանս դեր Որպես երժանավորք երիցու կողության փարավրելս քեզ ընդոր Եսու փոքվույդ, այժմ իդ միշտ վավիդյանս ավիդենից ամեն, խաղաղություն ամենեցուն։ Խաղաղությամբ քով Քրիստոս փրկիչ մեր, որի վեր է քանզ ամենայն մինես եւս բանձ ամրացոս մեզ, եւ անեգյու պահի ամենայն շարե, հավասարյա ըզ մեզ ճշմարին եգր բակուսկո, որ քոքվով եւ ճշմարությամբ քեզ եգիր բականեն, վասնձի ամենասուրբ երրորդությանդ, վայել է փառք իշխանություն եւ բադիվ, այժմ իդ միշտ վավիդյանս հավիդենից, Օտնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Օտնյալ դեր ասված օտնես ես ամենես յան None of us are bound by carnal passions and desires as worthy to approach your table or minister your royal glory, to serve you as great and fearful even to the heavenly host. Yet through your immeasurable goodness, you, infinite word of the Father, became man, appeared as a high priest, Lord of all, committed to us the ministry of this priesthood and blood of sacrifice. You are Lord our God who rules over heaven and earth. I beseech you alone who are good and ready to hear, look upon me, Father Sarkis, your sinful and unprofitable servant, and cleanse my soul, my mind from all of the defilements of the evil one. By the power of your Holy Spirit, enable me, as with the love and grace of this priesthood, to stand before this holy table and not serve you. Bowing down my knees to you.
Խունգ մարդուցն եմ կարչի Քրիստոս պրում ըն հոգե որագան։ Շնորհակ եմատասիրությամբ տիարն մերո եւ փրկչին Հիսուսի Քրիստոսի, ըն որում քեզ հոր մի անգամ այն եւ օգվույց ըլփո, վայլե պարկի շոնություն եւ բադիվ, այժմ եւ միշտ վավիդյանս ավիդենից ամեն, խաղաղություն ամենեցու։ Քրիստոսի մեջ մեր Շնորհ Սեր եւ Աստված այն սպարա զորությունն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո, ես ինձ ես նամենեսյան։
Jeven seropesen, jeven keropesen, miat sein se pasatsu tiamp, horinel ne vaxe va mats agbesko celo va gelet no sin jevasel. Holy, holy, holy are you, our Lord. Gerek ayse marminim vorvasın ser yem pazmaz paşri ikavutyun yev itoutyun megats. Kisamane amenekian ayse rimnonolti vorakas ser yem pazmaz erani. Ikavutyun yev itoutyun megats. Եվ սկույսի կոյոց կեզ մարության եպստ ամեն անի և հաղաքս ամենեցուն։ Հաղաղություն ամենեցուն։
Borovatsatsis unam, I mean, just by the Saracis Diarmeroy for Chinese, the sequence of sea. Borovatsis unam, I mean, just by the Saracis Diarmeroy for Chinese, the sequence of sea. Whoever blesses this bread, make it through the body of our Lord and Savior Jesus Christ. Give us our doggers from the best Aracis Diarmeroy for Chinese, the sequence of sea. Give us our doggers from the best Aracis Diarmeroy for Chinese, the sequence of sea. Whoever blesses this wine, make it through the blood of our Lord and Savior Jesus Christ. So may we all be remembered before the immortal Lamb of God. Ishali chikarchi makarina suzo.
Jeves saravels episkopos abeden mer jeves batvagan haida beden amen ein hayots as de de garakin ser pasnakuin gatohigosen jevijagis parknamar schnorten as der hovnan ser pasanak episkoposen schnoret ses mes und die gain avuzuchig vata bedutiam. Եվ եղիցի, որ մութուն մեզ Հիսասուզո է պրչիս մերո Հիսուսի Քրիստոսի անձեզ, ընդամեն եսյան։ Thank you.
ready? Season. Nor giragie. Adora mar kicharach sargavak gatats. Hovenes arachin kluche. One of my favorite passages, John 1. This starts the new world. This starts the new year, right? New Sunday, because last Sunday was celebration of the resurrection of Jesus Christ. So, am I going to ask? Let's pull this down here. Garo, I'll tell you what. Hago frias. Can you come up here, buddy? I need your help too. You're gonna, Hagopa's gonna stand there. Garo, take the hot seat. Okay. All right. So Garo, with that microphone, I want you to read this. Have a seat and read that. Oh, sure. Can you, oh, maybe you're, you're from a distance. Your eyes. Okay. We'll give it a try. Give it your best shot. Thank you. I'm getting up there. Yeah. So it says, Luke 11, verses 11 through 13. Jesus said, "If your son asks for a fish, which one of you fathers would give him a snake instead? Even though you are not perfect, you know how to give good gifts to your children. Imagine how much more your heavenly Father would give the Holy Spirit to those who ask him." Hi, Renov. Ugas avadaranen. Gaj, as hatvadza patskarevore. Says me over ein Heide, vor me irvotin hatz uze, karda anor. Karda anor, merci. Gamiete zuguze, zugin der otz da anor. Usti yete tuk vor char ek, se zavaknerun arek, anzaner da kidek. Vorchap aveli zer haire yeginken supokin bidita anons vor irme gekhntren. Yeretskin, make a note. Eye appointment this week with the eye doctor, right? Right. Daratashman bidun amalyevas. I think something's happening with my eyes, but that's okay. So inchpes bin megna banknenk as gajatvats manavan ais manuknerun achev vorovelev panmaga yev bstiknerun hamar yev shar imast patkamaga medzerun hamar asingin as asharen vom paner gangalenk la paner gangalenk ais asharen sagayn yepemen khusakhapvink, right? So let me ask you, Sunday school students, when I was a kid 100 years ago, many moons ago, we used to go to birthday parties. And there's certain things you expect at a birthday party, right? What things do you expect at a birthday party? What? Fun. What? A cake. You said cake, right? A cake with ice cream. Vanilla, right? What else do you expect at a birthday party? For little kids, what else? Sean? Balloons, absolutely. What else? Birthday party. Do you pin the tail on the donkey? Did you do that? How about a piñata? Oh, piñatas are so much fun. What do you expect to find inside a piñata? Candy. What else? Money, coins. They do that, yeah? Cash. Wow, things have changed since I was a kid. So we welcome the older Sunday school class for coming in. How about some toys, little toys, crayons or something. Something fun inside of the piñata. Of course, that's what we expect. That's what we expect because that's what parents do for their children. It says what the world offers. What the world offers. Ashkara mezi inch gahaitate.
Inch vor gehaitate. Okay, whatever it provides, it provides. Pais eis maner manugnere, gagna lenk vor eis pinyatain mech inchka shakareren, anusheren, khagalikner pokrig, right? So this is what we can expect from the world. Stebling. Oh. Aron kinchen. Pork. Pork. As elalik parmene. You wanted candy, but your dad or mom put in the piñata pork, radishes. That's not good either. Remember what this is representing. That's what the world offers. Some of us would like to. Sochtor, I don't know, maybe. If you got that at a birthday party, would you be having fun with it? No, you wouldn't. That's the way it is with us. Medzerun hamar nuinbes. Vorosh paner ganganek aisashkharen. Lav paner, pari paner, ortnvats paner. Pats yerpemen kuhusakhafin. Yerpemen ein inch vor guzenk chi iragananar. It didn't become a reality. What does that say, Dotto? What the world offers. What the world offers. This is what the world offers. Say it. Unemployment. Unemployment. Lalik parmene. This is what the world offers. What is it? Ill health. Ill health. This is what the world offers. Passing of loved ones. Passing of a loved one. Kirenk vor iraganutune, pais ein che vor mek kuzenk, pais ashvara ein mesen. Oh. Read this. Your daughter's boyfriend. You really don't like him. Your daughter's boyfriend you really don't like. Anal. Oh, here's another one, nice and loud. Your son's girlfriend. Your son's girlfriend. You also really don't like you them. Don't really like, yeah. And the last one I think that the world offers. Oh, okay, here we go. Gata, nice and loud. Your zokan. Your zokanch. You really don't like. You really don't like. No comment. Sean, can you come here? You move down. So far, hug up your bad news. What is that, piñata? What is that? It's what the world offers. What the world offers. What's this piñata? What God our Father. What God our Father offers. Hima inchvor guka asharen, ah, kaskadzunen, pats inchvor astuzmeye, gernak angale vor lav paneren, che? Agav. We can expect good things. We got ill health. What does God give us? Medical science. Medical science. What else does He give us? Commandments to protect us. Commandments. Barviraner asuzme inch kenen. Orenkner chen barviraner en asuzme en lav panen inchu for mezi bashpanen vor lav abrink. Don't get angry at God for giving commandments. They are here to protect us. He knows what's right for us. What else does God give us? Saints who teach us how to live. Saints who teach us how to live. You know what we have that the saints didn't have? We have the saints to teach us how to live. Inchla pane superunik im amen badakin entatskin sagabagner kich arach hishetsin ayn super voronk mezi sovetutsin inch pes petki aprink. La pane anega astuzmeyen orinageli gyankov irents
Askara vore astuz meye. Scripture. Subkurutyun. Hayagap. Hyanali pamene. Gnank haskanalte asvats mezme inch kangle. When we have scripture, we have the word of God teaching us how to live, what he expects of us. Oh, this is a good one, and you're all doing it right now. You're all doing it right now. A wonderful church community. A church community. Community armada inche unity. This is the season, post-Easter. It's all in there. Exactly the gift of God that we have a church to come together to strengthen us. We're here on Sundays to strengthen us so we make it through Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday, and Saturday. That's a beautiful gift from God. What is this again? What God the Father offers. This is what God the Father offers. Oh, from the Holy Scriptures we get theology. Our theology. We get that from Scripture and the Church Fathers, the saints themselves. Also, Holy Communion. Kichedo biristanank. Inch lav pane anega. Ansal giragiora pasmutune agav. You know, vorbesi zoranank adov. Christosin nergayutuna mer mechegala. I love this. Asal astuzme. Forgiveness. Nerovutuna astuzme. Aisa menuka astuzme. Անցյալ գիրագյորը եւ ամեն օր ամեն գիրագի ամեն օր ասիգա գվայլենք The resurrection of Jesus. The resurrection of Jesus, which gives us hope for eternal life. All of that comes from God. So sometimes in this world we're disappointed. Sometimes in the piñata of life, things happen that we don't like. You didn't want a broccoli and you didn't want a head of suchtor at a birthday party. Sometimes in life, when we get advanced in years, things happen we don't like. A bad CAT scan, a bad lab report, unemployment. But you know what? Asalka, ein nevernera astutsme. That's the beautiful thing. What God has to offer us. Kuchavorabes asiga sub Christosin harutuna. Wobesi meziguda harivanagyan gyankin huisa. It's right there. That's why we're here. So we don't be disappointed in life. Things are gonna happen because it's life. It's what the world offers. But what God offers is always better. And that's something beautiful. Cannot be taken away from us. Yeah? Okay. Yevdurmes hamatzagat sain pat parov panales peranes mergatales kez yegnavortar yelker yevasel. Thank you.
Zikoye akayutyun yev zorutyun yev parkavidyants amen khagavutyun amenetsun. Christos Eve, Jesus Eve, derat merovan, vorum kez hokvuit zirpo, yev hor amenagali, vaile park, ishanutyun yev badiv, aizhum yev mish yev avidyants, havidenits, amen. Isirputyun zirpots. Odnyalay supasvar shishmarin. Odnyal voitid supasvar shishmarin. Odnyal hokid supasvar shishmarin. Unutun ye parkor ye vort voye vokvun sirpo, ajim yed misht ye vavidyanas havidenits, amen. Isurp, Isurp advagan mamno ye varane diaren mero ye perchin Jesusi Christosi, jasha getzuk surputiam, for ichal yeknitz paschrimichi merum,
Սեղյան քույս հարություն կավություն եւ թողություն մեղած ամուսացածեք յառնաս զոմերում ամուսացածեք եկնաբոր թակվորիս մերում անմահի որնստի գարս քերո պեագան
Adrian, Mahdesian Chavez, Michael Dwyer, and Judy White for successful medical treatment. Der vohormia. Der vohormia. Havadatsiali mokorzeru hachovutyan yev zavaknerun aroghchutyan, avashkharutyan, ashkharis khagagutyan yev askis hayotser miutyan. Der vohormia. Der vohormia. Liliana Vartanyani aroghchutyan yev shudapuyt abakinman hamar. Der vohormia. Der vohormia. Ասացեք յառնասուծո մերուն թբիր ցայնիվ քասրությամբ ձերքս հոգևորս զիսմա վայլեն Սամոս եւ օրնութուկ ալելուկ եւ երկը հոգևոր բաշտոնյայտ հանդերց երկոք Սամոս ասացեք եւ ըս դեր հերգինց օրդնեցեք Yeah.
I have sinned against the all holy Trinity, the Father, the Son, and the Holy Spirit. I have sinned against God. I confess before God and before the Holy Mother of God, and before all the saints and before you, Father, all the sins which I have committed. For I have sinned in thought, word, and deed, willingly and unwillingly. I have sinned against God, Megas Tuzo. Ալ եւ մեղանչեցի 7 մահացուղ մեղկերով հբարդություն նախանցով փարգությամբ ձուլությամբ ակահությամբ որգրամոլությամբ եւ փողչակոհությամբ մեղանչեցի աստուծո թե մեղա աստուծո Մեղանչեցի նաեւ աստուծո բոլոր պատվիրաններուն թե հանցարալիներուն եւ արգիլվածներուն թե որովհետեւ ոչ հանցարալիները կատարեցի եւ ոչ ալ արգելվածներեն հերու մնացի աստուծո օրենքները բահելու զուգացա քրիստոնեական հավատքին հետևիլ ուխտեցի եւ իմ կործերովս այդ պատիվին անարժան կտվեցա չարը դեսնելով հանդերց տեղի դվի եւ բարի կործերեն գամովին հերու մնացի վայ ինձի վայ ինձի վայ ինձի մեղկերս որ մեղը սեմ կամ որ մեղը հոսովանիմ որովհետև անթիվ են իմ հանցանքներս, մեղանչեցի աստուծո թեմ մեղա աստուծո. Reverend Father, I have you as reconciler and intercessor with the only begotten Son of God, that by the authority given to you, you will release me of the bonds of my sins, I ask you.
ջիգ որ գորդենս գեզդեր եւ սուր բառնես ազուսացյալ ջիգե Hi everyone, my name is Victoria. I'm the Director of Youth Ministries here at this beautiful Pasadena Parish. I wanted to just give a quick announcement. So we have, starting today and every Sunday, we are having a fundraiser for our sports weekend once again this year. Last year, our sports weekend that all the churches across the Western Diocese come together to play sports with the youth. And we are super excited because last year we had second place in volleyball with our girls volleyball. We had number one in ping pong and second in dodgeball, and I can keep going. I would like to say that we're starting once again this Sunday fundraising for the kids so we could send them again this year for Noren Shaheng so we can once again win. I have one more announcement. So please go after church. You'll see the youth down there. Go support them. They love you and they appreciate all of you. We also have an amazing opportunity once again this year for St. Nerses. You're going to see these two flyers outside. We have 20 spots for free to send your kids to St. Nerses Seminary. We have 5 spots for the choir. We have 10 spots for our high school summer conference. So any youth that you have there in high school, send them my way. My phone number is on this sheet, and then we have 5 kids for deacons or altar service. So if you know anyone, please send them our way, and we're very excited for that. And now I'm going to give it back to Vahe. Thank you. Սիրելի բարեբաշտ հավատացյալներ, երկու հայտարարություն ունիմ ընելիք, նախքան հոգանքսյան ցանգի անունները գարտալս, այս ծանոցում բնիմ անգլերենով, St. Gregory Armenian Church Men's Forum is having their next event
Guest speaker is Catherine Barger, 5th District Supervisor of LA County. Deribidi unena Mayıs Ksanerekin on May the 23rd at 6:30 p.m. in our Giragos Hall. Please, you need to call and make a reservation because dinner will be served and we will be waiting for your calls. There is many items in the topics that she's going to talk about. Most probably next week we will read those topics for you. Մեկ հայտարարություն եւս, ուրեմն ապրիլ ամսվա մեջ ենք, ապրիլ 24-ը կմոդենա, հետեւաբար Իրաքահայերուն դանեկան միությունը կգազմագերբե բասմը, որ ապրիլ 24-ի օրը, որը չորեքշաբթի բիդելա, այդ բասը եկեղեցվոյս գանկարեն, Պասադինայի մեր եկեղեցվո գանկարեն պարկինգ լատեն, բիդի մեգնինգ տեբի Մոնտեբելեյու հուշարձանը, անոնք որոնք կպապակին մեզ միանալ, երթևեկը երթալ և կալծրի է, մեկ բասը պետք է լեցնենք, տրոշակներ պիտի ունենանք մեր հետը և պիտի ներգայացնենք մեր եկեղեցին, հետևաբար եթե կպապակիք մաս կազմել աս բդույտին, բդույտ չէ, բայց մեկ օրվա մասնակցություն մնե հուշարձանի շուրջ դեղի ունենալիք հանդիսության ասպանության 109-րդ դարետարձի առիթով։ Պիտի խնդրեմ ինձ հետ խոսեցեք կամ այսօր բադարակի ավարտին և կամ թե եկեղեցվոս կրասինակ հերացանեցեք, որպեսզի ձեր դեղերը ապահովեք։ Միան 53 հոգի գրնանք ձեդեղել բասին մեջ։ Պիտի մեդնինք առավոտյան ժամը 8:30-ին և վերադառնանք մոտավորապես ժամը 12:30 կամ 13:30-ին, ինչպես որսի երթևեկը ծրի է։ Այսօրվա թերթին օրը։ Երբ եկեղեցի եկա այս առավոտ, այս գիրակնորյա թերթիկի մեջ, եդևը տեսա նկարը և այդ նկարի մասին ասեմ, քանի օրեր առաջ, երբ որ իմ գարաժն էի, այդ նկարը դիմացս եկավ այս մեդությամբ, ինչպես կսե fishing trip, եվ ադի 1983 թվին, ես չեմ գիտեր, 41 տարի առաջ, մեջտեղի, որ է նկարը, նկարը, մեջտեղը բեյսբոլ կրխավով, ուրեմն օրվա հովիվն էր, դեր հայր մշեղ, այս նկարը առնված է Սանտո Ջանդիկյանի կամերայով, this picture is taken by Սանտո Ջանդիկյան, I believe it was Jack Ջանդիկյան who took the picture or somebody else. So this was a nice, beautiful father and son fishing trip. I'm right in the middle, in the center, and on the extreme left, a very small head with a hat, that's my dad. He came to the fishing, and everybody made fun of him. They said, the man who came fishing with a suit and a tie and a trench coat and a hat. So this was a beautiful one. I was holding onto the picture so that I could identify all the faces. I know some of them very, very visible, like the one on my left is Dr. Ed Murachanian Sr. And the one standing outside the boat, which was from 22nd Street landing. The boat's name was El Grande. It was an overnight fishing trip. And that's the gentleman is Santo Jandigian. And there were boxes and boxes of sujuk and basurma and nuts and bread and all kinds of goodies on this overnight fishing. And I'm going to conclude. There were three trophies given to fishermen on this boat.
The biggest fish was caught by Chris Kazanjian, expert fisherman, and the second one they gave the trophy to me, and they said I caught the most fish, which was not true. Everybody was putting their fish in my sack so that they would give me the second prize. And the third trophy went to Harold Melkesian, who is the fourth person from the picture on the left, and they gave him the man who never caught any fish. So it was a fun trip. I was going to try to identify with the help of the Dr. Ed Murachanian Jr., but all of a sudden I came today and I was so surprised. But anyway, it was a beautiful, memorable father and son fishing trip. God bless some of the people who are not with us, including my beloved father. And this was on page 7 in our Tertik. The picture was so old, it was black and white, and I did my best to clean it up, and this is the best I got from it, I'm sorry. I do have the bigger one, I copied from the bigger one. Ուրեմն Սերբիայի բաշտավադացիաներ մի դիգարտամ այսօրվա հոկեանքստյան ցանգը հոկեանքստյան արարողություն մի դիգադարենք Հայկ Մերմերյանի մահվան 6-րդ տարելիցին արիտով խնդրոներն են Դեր Սարգիս Ավակ Քահանա եւ Երեցկին Տալին եւ Գրես Պիտոյաններ Հոգանքստյան արարոտում մի դիգադարենք Մադլեն Կարամանլյանի մահվան 45 արիտով, խնդրոներն են Մարի Ռոզ Կարամանլյան և ընտանիք, Նատալի Կարամանլյան Մահան և ընտանիք, Կարլո և Անահիտ Խեդերյան, Վալենտայն Խեդերյան, Մարգո և Օփսաննա Կարամանլյան և ընտանիք, Ավո և Բեդո Կարամանլյան և ընտանիք, ինչպես նաև Մադլեն Սատամյան, Դերևդիգին Մանուկ և Ռավիա Սատամյան, Մարո Թորիկյան, Լուսի Բեդրոսյան, Դերևդիգին Մայք և Արշո Կիլեջյաններ, Սոնա Մինասյան, Դերևդիգին Հարութ և Սետա Ղազարյաններ, Դակտր Եվդիգին Լևոն և Քաթի Ղազարյան և Զավակներ, ինչպես նաև Երան և Կասպար Ղազարյաններ. Իրենց հոր, մեծ հոր և խնամիին, Դիկրան Թումաջանի մահվան 2-րդ տարելիցին արիտով, հոգանքստյան արարոտում մի դիգադարենք այսօր, խնդրոներն են Միհրան և Թալին Թումաջան, ինչպես նաև անոնց զավակը Նշան Թումաջան, Արմեն Թումաջան, Անի և Թալար Մելքոնյան, Դերևդիգին Կարլ և Մարիա Բարդակյաններ, ինչպես նաև Դերևդիգին Արթուր և Սեսիլ Կոկոզյաններ. Հոգանքստյան արարողություն մի դիգադարենք Մարի Բեկյարյանի մահվան 45 արիտով, խնդրոներն են Հուրի Ժանո և Ալեկ Բերբերյաններ, Լարա և Անդրե Սայադյան և անոնց զավակները. Հոգանքստյան արարոտում մի դիգադարենք Ավետիս Հովագիմյանի հիշադակին, ինչպես նաև Մարի Այվազյանի և Պրաքսի Աղազարյանի և Հովագիմյան Այվազյան Աղազարյան և Կունդակչյան ընտանիքներուհին և նոր նշեցյալներու հոգիներու խաղաղության համար խնդրոներն են հանկությալի զավակները. Հոգանքստյան արարողություն մի դիգադարենք Վարդուհի Բալյանի մահվան 45 արիտով, խնդրոներն են Վիկեն Բալյան, Դերևդիգին Օհաննես և Անահիտ Սուսանյան, Դերևդիգին Հարութ և Սետա Չավուշյան և ընտանիք, Դերևդիգին Բերջ և Արաքսի Մարկարյաններ, Դերևդիգին Կոկո և Աննի Բալյաններ, Դերևդիգին
Ղուգաս եւ Լիսա Նահաբեդյան եւ ընտանիք։ Հոգանք ստանարարություն մի դիգադարենք Սերոբ Ստեփանյանի մահվան 3-րդ դարերիցին ալիթով, ինչպես նաև Ազնիվ, Անժել, Ներսես եւ Արշալույս Խալֆաղյաններու հիշադակին, նաև Աբրահամ եւ Մարի Ստեփանյաններու հիշադակին, Խնդրոնե Լինդա Ստեփանյան։ Հոգանք ստանարարություն մի դիգադարենք Սերա Անտաբելյանի մահվան 2-րդ դարերից արիտով, Խնդրոներնեն, Սուբկրիկոլու Սարուչ Եգեղեցվո Շապատորյա Վարժարանը, Աղավնի Աչիկյանը, Սուբկրիկոլու Սարուչ Եգեղեցվո Գիրագնորյա Վարժարանի բարձր դասարանի աշակերտությունը, դերևդիգին Ժանո և Ջենի Անտաբելյաններ, ինչպես նաև Սինթիա Օհանեսյան, Հոգանք ստանարարություն մի դիգադարենք Մարգրիտ Նիգոլյանի մահվան 24-րդ դարերից արիտով մահացած Լիբանան, Խնդրոներն են դերևդիգին Ժանո և Ջենի Անտաբելյան, ինչպես նաև Սինթիա Օհանեսյան, Հոգանք ստանարարություն մի դիգադարենք Ջորջ և Արաքսի Չավուշյաններու, Լուսին Չավուշյանի, Ժանետ Չավուշյանի անունց հիշատակին, Խնդրոներն են դերևդիգին Հարութ և Սետա Չավուշյան և ընտանիք, Հոգանք ստանարարություն մի դիգադարենք Հակոբ Մինասյանի հիշատակին, Խնդրոներն են Չավդարյան ընտանիք, Մինասյան ընտանիք և Բաղդասարյան ընտանիք։ Աղոթենք Աստված, որ բոլոր ընչեցյաններուն հոգիներ արժանանան երկնքի արքայության։ Ամեն։ Հալելույա, ալելույա, ի խորոց կարդացիար քեզ դեր դելու ցայնի մոտ, երիցին ականջ քո երսելը սայն աղոթից ի մոտ։ Ալելույա, խաղաղություն ամենեցուն։ Սրբ հավատարանիս Իսուսի Քրիստոսի որս թովանու, մեր Տերը Հիսուս Քրիստոս գսե սիդենի չիխրովի Աստուձո հավարեցեք ինձի ալավարեցեք, իմ հորստունը շատ պնագարան էրգան, աբա թե ոչ ես եզի բրի եսեի, հիմա գերթան ոչ եզի տեղ պատրաստեմ, և եթե երթան ոչ եզի տեղ պատրաստեմ, նորեն բիլի կամ ես ես կովս արնեմ, որբեսի ուր որ ես եմ թու կալ հոն ալակ, ուր որ ես գերթամ, Kirek u jampana kirek. Thank you.
ներս խաղաղությանս դեր աղաչեսուտ, վասն անկության հոգվոցն աղաչեսուտ, ըս մրգիչը մեր Քրիստոս, զի ըս նոսա ընդ արդարս ընդասես է, և ըս մեզ գեցուս է շնորի ողորմության յուրով, ամենագալ դեր աստված մեր գեցոյ ողորմյա։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ո Քրիստոս աստուծո որդի, թուն անոխակալս եւ պարկուտ, կորաչագան սիրովդ կտակ ու անցուցած զարաներուտ հոգիներուն, մանավան Հայկ Մեմերյանի, Մադլեն Քարամանլյանի, Դիգրան Թումաջյանի, Մարի Բեկարյանի, Ավելիս Հովագիմյանի, Վաթուի Բալյանի, Սերոբ Ստեփանյանի, Սերա Անտաբլյանի, Մարգարիտ Նիգոլյանի, Ջորջ Արաքսի, Լուսին եւ Ժինետ Չավուշյաներու եւ Հակոբ Մնասյանի, հիշեզանուն քուարքայության քալստին մեծ օրը, աժանիրե որմության, մեկերուկավության եւ թողության, լուսավերը զանուն եւ սուպերուն հետ հասեք ու աճագոմոտ, որովհետեւ թունես դեռն ու առիճը պոլորին, թադավոր ոգշերուն եւ մելլնուն, եւ քեզի գվալ է պարկի իշխանություն եւ բարիվ հիմա եւ միշտ եւ հավիտենապես, ամեն։ Քրիստոս հարյավ իմ երելոց։ Եթե հաղթանք եւ դերի ղիցին ծնտամենսյանը դպարտեն peace and may the grace of our Lord Jesus Christ be with us all. Amen.